Եզրա փակիչ խոսքում պարզապես ուզում եմ արձանագրել, որ դուք ձեր քվեարկությամբ հաստատեցիք իմ այն միտքը, որ հաճախ հայտարարում եք մեկ բան, անում եք մեկ ուրիշ բան, և ամենակարևորը, կրկին փորձում եք մեղքը բարդել մեկ ուրիշի վրա։ Դուք մի հարցում իրոք անգերազանցել եք, որ կարելի է փաստերը ամբողջությամբ շրջել և այլ կերպ ներկայացնել։ Շնորհակալություն։